Նույն հոգսը դռանը չոքելեր նաև անցած տարի երաշտի պատճառով ոչ միայն Արտերումբերգ չկար, այլև դաշտերում խոտը չհասունացած չորացել էր։ 2012-ը մի կերպ ճանապարհեցին, բայց այդ ընթացքում կորուստ ունեցան։ Կորուստ բառով համայնքապետը 3 ընտանիքների հեռանալն է բնորոշում, եւս 2 ընտանիք Թալիշը լքեց այս տարի։ Պատճառները ըստ էության տարբեր են։ Իհարկե, տեղ կա նաև բնակարանով ապահոված, չապահոված լինելու հանգամանքը, կա աշխատատեղերի խնդիրը, կա տնտեսական, սոցիալական խնդիր, ասենք ընտանիքի պահելու, բայց ավելի շատ արտահայտված է բնակարանային խնդիրը, ավելի շատ։ Բնակարանները թշնամուց փրկված յուղի համար միշտ խնդիր են եղել։ Վերջին տարիներին էլ տներ կառուցվել են, սակայն պահանջարկն ավելին է։ Փոխվել են նաև բարեկեցության չափորոշիչները։ Գյուղացիները չեն հերքում, բարեգործական ծրագրեր գյուղում իրականացվել են, պետական ու մասնավոր ներդրումներ կատարվում են, սակայն դրանից գյուղացու վիճակը չի փոխվում։ Սեփական ուժերով ապրոստի միջոց ունենալու հնարավորությունները սուղ են, իսկ ուրիշի ձեռքին նայել չեն ուզում։ Թալիշի պաշտպան կազմակերպության ղեկավարը գյուղում եղած խնդիրներն է մատնանշում, որ երիտասարդներին օտարության ճանապարհն են հուշում, իսկ օտարաբնակներին էլ ստիպում գյուղը կարոտել հեռվից։ Ընդհանրապես ջուր չկա, մարդիկ սպասում են Աստծո, դեռ այս վերջի 2 տարին ընդհանրապես շատ վատ վիճակ է։ Այս սոցիալ-կենցաղային պայմանների աշխատանքը չկա, գյուղմթերքների իրացման հարցում շատ մեծ խնդիրներ կա։ Եթե գյուղի այս պայմանները բարելավի, բնական է, գյուղացին կմնա, երիտասարդությունը կմնա, եւ ինչու՞ չէ, ուրիշ տեղից եթե լավելի ինչի չեն գալ։ Ջուրը գյուղում հարցերի հարցն է, խմելու ջուր ստանում են գրաֆիկով, ոռոգման ջուր չկա, որ գյուղի տարածքում գոնե սեփական սպառման բանջարեղեն արտադրեն, ոչ էլ դաշտերում արտադրություն կազմակերպելու համար։ Վերջին 2 տարվա ընթացքում երաշտը մարդկանց ընդհանրապես զրկեց եկամուտից։ Այս տարի փաստորեն համայնքում ցանված 223 հեկտար աշնանացան ցանկատարածքները ընդհանուր առմամբ չհնձվեցին։ Նախորդ տարվա կարող եմ ասել, որ 800 հեկտար կատարած ցանկից հնձվեց ընդամենը 350-ը, որն էլ տվեց շատ ցածր բերք։ Այս տարի դաշտերում ընդհանրապես խոտ չկա, իսկ դա վտանգի տակ է դրել գյուղացու եկամտի մյուս աղբյուրը՝ անասնապահությունը։ Բավականին մեծ գլխաքանակ ունի համայնքը, արդեն քանի տարի է գլխաքանակը ավելացնում են բնակիչները, բայց ցավոք պետք է նշեմ, որ ձմեռվա համար խոտի պաշարներ չկարողանալով հայթայթել, այս տարի բնակչությունը ստիված կլինի վաճառել եղած գլխականակի մի մասը, որպեսզի կարողանամ մնացած մասը պահել։ Անասունն այսօր Թալիշի համար ոչ թե եկամուտի աղբյուր է դարձել, այլ հոգս։ Եթե առ այսօր մտածում էին ստացած արդյունքն իրացնելու մասին, ապա հիմա նաև գլխականակից ազատվելու։ Անասնապահական մթերքների իրացման համար Թալիշեցին բացարձակապես շուկա չունի եւ արտադրած ցանկացած մի մթերք իրացնել այսօր որոշական խնդիր է, կապված անգամ մսի իրացման հետ։ Ել չեմ ասում կաթ, մածուն, պանիր եւ այլ եւ այլ։ Ու այլևս օտար ափերում բախտ որոնողների մասին խոսում են վերապահումներով։ Վերապահումներով խնդիրների լուծման խոստումներն են ընդունում։ Օրվա խնդիրը դաշտը ցանել չցանելն է։ Վիճակ նետելու նման մի բան է, ասում են, եթե ոռոգման ջուր չեղավ, ուրեմն իզուր։ Լուսինա Ավանեսյան, Հովիկ Առաքելյան, օր։